Yıldız Prime Residence Yerevan'ı Norkentrona. Շնորհակալություն, իմ ելույթի մեջ կփորձեմ անդրադառնալ ինչպես իրավական կարգավորումներին, այնպես էլ այստեղ հնչած հարցերի պատասխաններին, նախ եւ առաջ հանձնաժողովի սահմանադրականությանը. Սահմանադրական դատան ըստ էության իր եզրակացության որոշման մեջ հանձնաժողովի սահմանադրականության անդրադարձ չի կատարել։ Եվ եթե մենք ելնում ենք մեր սահմանադրության կարգավորումներից, ապա պետք է նկատի ունենանք, որ Հայաստանի Հանրապետությունում կարող է հանձնաժողովը ստեղծվել բացառապես խորհրդակցական մարմնի կարգավիճակով։ Դրա հետ մեկտեղ մենք այնուամենայնիվ կանոնագրքում տեսնում ենք, որ այս հանձնաժողովին տրվում է նաև հանրային իշխանական որոշակի լիազորություններ, օրինակ կազմակերպում եւ վերահսկում է որոշակի աշխատանքների կատարումը, որը ուղիղ հակասության մեջ է մտնում Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված կարգավորումներին։ Այնուհանդերձ, սահմանադրական դատան նկայացրեց այնպիսի որոշում, ինչպիսին այս իշխանությունը սպասում էր, և կարծել թե այլ որոշում էր կայացնելու սահմանադրական դատանը, միամտություն կլիներ, որովհետև մենք ինքներս էլ տեսել ենք, թե տարիներ շարունակ ինչպես էր ձևափոխվում այս սահմանադրական դատարանը, ինչպես էր համալրվում յուրայիններով, այնպիսի որոշումներ կայացնելու համար, որոնք որ համահունչ կլինեին այսօրվա կառավարության հայտարարություններին, և դա մենք տեսանք։ Հիմա գալով այսօրվա քննարկումներին, մի շատ կարևոր հարց հնչեց այստեղ, թե արդյոք հանձնաժողովի վերաբերյալ քննարկումների ժամանակ սպառնալիքներ հնչել են, թե չէ, և պարոն Գրիգորյանը ասաց, որ նիստերից հետո հայելային հայտարարություններ են լինում, բայց սպառնալիքների վերաբերյալ կարող եք նայել այդ ժամանակվա մամուլից, պետք չի մամուլից նայել։ Տավուշում սահմանազատման և սահմանագծման ժամանակ ձեր վարչապետը հայտարարեց, դրանից ավել էլ ինչ խոսենք, որ սպառնալիքներ են եղել։ Ասում ենք կան ռիսկեր, ասում եք այո, ռիսկեր կան, ոնց են կառավարվել ու ռիսկերը չգիտենք։ Գնում ենք հատվածական սահմանազատման և սահմանագծման, իմ գործընկերը շատ կարևոր հարց է բարձրացնում, մենք նոր ենք ճանաչում Ադրբեջանը։ Սահմանական, այդ հատվածային սահմանազատման ու սահմանագծման ընթացքում ստանալու են այն ինչ որ իրենք ուզում են, և հետո ինչ-որ մի պահից ասելու են, եկեք դադարեցնենք գործընթացը։ Եվ ստացվելու է այնպես, այն իրավիճակը, ինչ-որ այսօր ունենք Ջերմուկում, և այն իրավիճակը, ինչ-որ մենք ունենք այսօր ներքին հանդում և մի շարք այլ օկուպացված վայրերում։ Այսինքն մենք չունենք հաջորդ քայլը, որն է լինելու Ադրբեջանը դուրս է գալու Ջերմուկից, որից հետո մենք այլ հատվածային սահմանազատում և սահմանագծում կանենք, թե չէ։ Ինչ վերաբերում է հանրաքվեին, խոսքը նրա մասին չէր, որ այս փաստաթուղթը դրվի հանրաքվեին։ Խոսքը նրա մասին է, որ սրա արդյունքում ամեն ինչ տարվում է նրան, որ այն փաստաթուղթը, որը այս հանձնաժողովի կողմից վերջնական ստեղծվելու է, հանրաքվեն բացառելու է։ Տիկին Գրիգորյանն ասում է, որ ամեն շաբաթ կարող է սահմանների փոփոխություն լինի, հո հանրաքվե չենք անելու։ Իհարկե անելու ենք, բացեք սահմանադրությունը, կարդացեք։ Սահմանադրության մեջ ուղղակի պահանջ կա տարածքների փոփոխության դեպքում հանրաքվե անցկացնելու մասին։ Բայց եթե սա տարածքի փոփոխություն չի, ի՞նչ է։ Գալով էմոցիաներին, ասում եք, երբ որ էմոցիաներով ենք առաջնորդվում, կարևոր բովանդակային հարցերը դուրս են մնում։ Տավուշում է տեղի ունեցավ սահմանազատում, սահմանագծում։ Ի՞նչ ստացանք։ Ադրբեջանին հանձնված 64 հեկտար վարելահողերում ի տարբերություն նախորդ տարվա իրանցի բնակիչները ադրբեջանական երկու հենակետերի արանքում հայտնված տարածքում ընդհանրապես աշնանացան չեն արել։ Այս ամառ ադրբեջանական կողմը թույլ չի տվել, որ այդ տարածքում մոտ 14 հեկտար հացահատիկը հանձնելու համար Խերմիլի գյուղի միջով կոմբայն անցկացնեն, փորձել են այլ ճանապարհով անցկացնել։ Ադրբեջանցիները իրենք են հանձել Խերմիլի գյուղի մոտակա տարածքում իրանցի բնակիչների ցանած մի քանի հեկտար ծորենի ակտերը։ Կիրանցում շատ քիչ թվով խոշոր եղջերավոր կենթայիներ են մնացել։ Մինչդեռ այդ գյուղում թվով 14 կով պահողներ կային։ Հիմա չկան, որովհետև այդ մարդիկ այդ կովերը առածացնելու տեղ չունեն։ Վերջում գալով սահմանադրական դատանի ապահովելով, հա, սահմանադրական դատանի հրճակագրին անդրադառնալու հանգամանքին։ Նախ սկսեմ նրանից, որ այն որ քաղաքական խոսույթը իջացրել ենք, չգիտեմ ինչ մակարդակի, դա էլի ինչ-որտեղ հասկանալի է, բայց որ սահմանադրական դատանը իր որոշման մեջ կարող է օգտագործել այնպիսի արտահայտություն, որը իրավական որոշումներում երբևէ չի հանդիպել, սա արդեն խոսում է այդ սահմանադրական դատանի վիճակի մասին։ Հասկանալի է, հրահանգ էր տրված, որ Ադրբեջանին գոհացնելու համար պետք է անդրադարձ կատարվի հռչակագրին,
բայց Ադրբեջանը հենց այս վերջերս երեք այսօր հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը թույլ չի տալիս Հայաստանի հետ կնքել որևէ փաստաթուղթ, որևէ պայմանագիր։ Ինչ արեցինք, ուր մնաց արժանապատվությունը։ Ժողովրդ, ես հասկանում եմ, որ յուրաքանչյուր անձի համար արժանապատվությունը յուրովի ընկալում ունի, ազգային արժանապատվությունը, դա էլ յուրովի ընկալման ենթակա չէ, կամ ազգային արժանապատվություն ունենք, կամ չունենք. Thank you.